բարեփոխում իրականացնեն միաժամանակ, չնայած մինչև 2017 թվականը չէ, ոնց որ նախատեսվում է նորմատիվը, այսինքն ժամանակահատված ատրում։ Կարծում եմ ծանր ժամանակահատված ընտրված բանկերի համար նման նորմատիվ կիրառելու համար։ Ձեր կանխատեսմամբ ո՞ր բանկերը։ Եկեք բանկերի անուններով չկանխատեսեմ, որովհետև դա ճիշտ չի, քանի որ բացատրեմ հետևյալը։ Դա կոչվում է խոսքային ինտերվենցիա։ Այսինքն, եթե որևէ բանկի հանդեպ կանխատեսում է որևէ էքսպերտ, որ տվյալ բանկը կսննկանա, հաստատ եթե այդ էքսպերտի ասածը մի 10 լրատվական միջոց էլ միանգամից արտահայտում է, տվյալ բանկը այդնում է ռիսկային իրավիճակում։ Այսինքն բոլորը վախեցած վազում են այդպես ավանդ տանելու եւ այլն, այսինքն նորմատիվները։ Եվ զուտ էթիկայի տեսանկյունից բանկերի անուն տալ ես չէի։ Քանիսը կմնան գոնե այդպես ասեմ։ Դե այնտեղ կանխատեսումները կա, հստակ ասել են 14-15 բանկեր ուզում որ մնա։ Իսկ այդ շեմը ձեր կարծիքով ինչքան պետք է լիներ։ Ես նշեցի, որ շեմ չպետք է լիներ, այլ պետք է լինի հետեւյալը. զարգացման պայմաններ ստեղծեն, կմեծանան շեմը բարձրացնեն, որ հետագայում, այսինքն շուկա մտնողը բարձր շեմով մտնի։ Այլ ոչ թե ընդհանրենք շեմ սահմանել, որ շուկայից դուրս մնա։ Հասկացա՞ք։ Սա նման է նաև մի երևույթի, որ տեսեք, նվազագույն աշխատավարձով աշխատող մարդ, կա ընդհանրենք, նվազագույն աշխատավարձը, երբ որ շատ բարձրացնենք, շատ աշխատողների պետք է ստիպված գործից հանեն։ Ինչու՞, որովհետև այդ աշխատողներին ընդհանրենք այդ գործատուն պատրաստ չի այդքան բարձր աշխատավարձ տա։ Նա ցածր է տալիս։ Մեկին հանելու է, մյուսին տա այդքան աշխատավարձից մի քիչ ավելի, որ պարզապես այդ թիվը մեծ լինի։